Բոլորիս մանկության եւ պատանեկության երազանքն եմ բերել վաճառքի շատ լավ գնով։ Mercedes-Benz CLS 2012 թվականի արտադրության, շարժիչը 3,5 լիտր, 306 ձիաուժ, այս կուզովի ամենալավ շարժիչներն են, մեքենան հետև քաշողն է, գտնվում է շատ լավ ու թարմ վիճակում, անվեծր R19 AMG ձմեռային անվդողերով, մեքենան վթարված չի եղել, ոչ մի բարձիկ բացված չէ, վրան տեղադրված է կարբոնից սպոյլեր, սա իր ընդհանուր տեսքն է, հիմա արդեն կանցնենք սալոն։ Սալոնը նույնպես գտնվում է լավ վիճակում, նստատեղերը կաշվե պատեն, էլեկտրակառավարվող, հիշողության ռեժիմներով, հայելիներով ապակիները նույնպես, ունի նաև առանց ռամկաների գեղեցիկ դռներ, նաև ունի գեղեցիկ մուլտիղեկ, լիպիստոկ նավի սկորոստները փոխելու համար, վազքը 206 000 կիլոմետր է, ունի նաև մոնիտոր, ետև տեսադաշտ, տեսախցիկ, դիստրոնիկ համակարգ, նստատեղերը և տաքացվող են, և սառեցվող, ետևի շտորկաներ, դիմացի ետևի պարտոնիկ համակարգ, կլիմատ կոնտրոլ, էկո և սպորտային ռեժիմներ, ունի նաև լուկ, սա սալոնի ընդհանուր տեսքը։ Եթե ցանկանում եք ձեռք բերել տվյալ մեքենան, բոլոր հարցերի համար կարող եք զանգահարել ներքևում նշված համարով կամ գրել իմ Instagram-յան էջին։